Բարի լույս, ուրախ եմ, որ գրքին միացել եք ինձ, որպեսի միասին անենք յոգայի դիրքեր։ Այսօր անելու ենք պլանկա, սա մի փոքր ուժային դիրք է, այնպես որ երբ ձեռքերը ձեր լինեն ուժեղ, ապա հեշտորեն կարողանաք կատարել։ Դե ինչ, եկանք նստատեղը դրեցինք կրունկներին, ծնկները մի փոքր բացեցինք, ձեռքերով ձգվեցինք առաջ։ Ահա, ճակատը մի պահ կարող ենք դնել հատակին, դեմքի մկանները թուլացնել։ Շունչ նայեցինք առաջ, գալիս ենք ձեռքերի վրա, ոտքի մատերը դնում հատակին, ձգվում հետ շուն նայող ներքև։ Դիրք, երանգյան դիրք, ուսերը դեպի դուրս, կրունկները լավ սեղմում ենք հատակին։ Հիմա այստեղից ոտքերը մի փոքր հետ ենք տանում ու մարմինը բերում առաջ ձեռքերի վրա, այնպես որ լինեք մի գիծ։ Մնում ենք այստեղ, տազը անպայման իջացնում ենք ներքև։ Մնացինք, ահա, հիմա կանենք կողքի պլանկա, մի քանի տարբերակ, հա, ձեզ կտամ։ Թեքվում եք դեպի ձախ ձեռքի վրա, աջ ձեռքը բարձրացնում դեպի վեր։ Սրա ավելի հեշտ տարբերակը, որ ոտքը ծալեք, ծունկը ծալեք, որպեսզի աջ ոտքը ձեզ օգուտ բերի։ Իսկ եթե զգում եք, որ ձեզ համար հեշտ է, ոտքը կարող եք դնել ուղակի ոտքի վրա։ Հայացքը դեպի վեր։ Վերադարձանք հետ ու նույնը կատարում ենք արդեն մյուս կողմի վրա, ես այսպես ցույց տամ ձեզ, ահա, եկանք, ձգվեցինք դեպի վեր, եթե հեշտ է, ապա ոտքերը պահում ենք միասին, շատ լավ, արտաշունչ, վերադարձանք հետ, այստեղից ձգվում ենք հետ երանգյան դիրք, կրունկները լավ սեղմում ենք հատակին, ձեռքի բոլոր մատները բաց, երրորդ մատերը իրար զուգահեռ։ Ահա, այստեղ ծնկները կդնենք հատակին, ոտքի բութ մատները կմիացնենք ու մեկ անգամ էլ կանենք ներքևի պլանկան։ Ձեռքերը դնում ենք արմունկի վրա, հա, խաչում ենք, կողպում ենք իրար, ոտքերը ուղում հետ։ Գրեցինք, վերադարձանք հետ, դե ինչ այսօրվա համար այսքանը, մարզվեք և եղեք առողջ։